Շարունակում ենք FM-ը, պետք է խոսենք սերունդ բարեգործական հիմնադրամի մասին։ Մեր տաղավարում է Գրիգոր Աբրահամյանը, այս հիմնադրամի համահիմնադիրը։ Բարի լույս, շնորհակալություն, որ եկել եք, եւ եկեք սկզբից ներկայացնենք սերունդը, երբ ստեղծվեց, ինչու ստեղծվեց եւ ինչով եք զբաղվել մինչ այսօր։ Նախ շնորհակալություն հարցազրույցի առաջարկի համար, սերունդ հիմնադրամի լուսաբանման գործունեության լուսաբանման համար։ Այստեղ ամենակարևորը, ինչպես ընդհանրապես այս միտքը մեր մոտ հղացավ, դե բոլորս գիտենք, նոյեմբերի 9-ից հետո մեր երկրում դեմոգրաֆիկ աղ է տեղի ունեցավ, մոտավորապես 5000 կամ 4000 երիտասարդների կորուստը, այդ մեր փոքրաթիվ հանրապետության համար բավականին մեծ աղ է դալի երևույթը։ Այդ ժամանակ ծնվեց հիմնադրամի գաղապարը, որը հիմա բավականին ակտիվ առաջատարվում։ Ինչը ընդհանուր իրենից ներկայացնում սերունդ հիմնադրամը։ Նպատակը դրված ստեղծել համահայկական օրակարգ շատ երեխաներ ունենալու վերաբերյալ։ Այսինքն մենք պետք է գաղապարապես հասնենք նրան, որ շատ երեխաներ ունենալը դա հայրենասիրության դրսևորումն է, դա Հայաստանի ու ընդհանրապես ռազմավարական մեծ նշանակություն ունեցող հարց է։ Հելնելով այդ ամեն ինչից, Սերունդ բարեգործական հիմնադրամը մի քանի կարևոր շեշտադրումներով հիմնադրեց Սերունդ հիմնադրամը։ Ամենաառաջինը ադմինիստրատիվ բոլոր ծախսերը առանձնացված են նվիրատուների գումարից։ Այսինքն նվիրաբերողը իր կատարած X գումարը անմիջապես հասնում է շահառուին, այսինքն երեխայի մորը կամ խնամակալին։ Այս պարագայում դա շատ կարևոր է, որովհետև հիմնականում, եթե նայում ենք բոլոր հիմնադրամների պատմությունը, ավելի շատ թափանցիկության խնդիր ունենք, երբ որ ադմինիստրատիվ ծախսերի ծախսագրումներից շատ նվիրատուների մոտ թերհավատություն է առաջանում տվյալ հիմնադրամի վերաբերյալ։ Երկրորդ կարևոր անկյունակարային պահը նպատակն է ստեղծել ամենամսյա նվիրատուների համայնք, բանակ, որտեղ շեշտը դրված է ոչ թե նվիրաբերվող գումարի, այլ նվիրատուների թվի վրա։ Ինչպես է գործում հիմնադրամը, այսինքն երբ որ մեր եւ տարբեր հետազոտությունները նայում ենք, ընդհանրապես շատ երեխաներ ունենալը վերջինս գաղապարական է, բայց ինչ որ փուլում, երբ որ զույգը կամ ընտանիքը հասնում է այդ գաղապարական հասնման մտքին, որ շատ երեխա ունենալա պետք, այդ ժամանակ շատերը բախվում են սոցիալական խնդրին։ Այսինքն բացի գաղապարական գործընթացից, կոպիտ ասած պրոպագանդայից, մենք պետք է նաև սերունդ հիմնադրամը նաև իրականացնում է սոցիալական աջակցություն։ Պետք է լինել ընտանիքի կողքին այդ ամբողջ ճանապարհը։ Որպեսզի թեգուս գաղապարական աշխատանքը, որը տանել ենք տոտալ բոլորս միասին, առանց բացառության, թե սերունդ հիմնադրամը, թե pedagogical կառավարման ուղակները, թե ամեն մեկս մեր շրջապատում, մեր ընկերներին փորձենք այդ գաղապարախոսությունը առաջ տանել։ Սոցիալական հարցով կանգնած է Սերունդ հիմնադրամը։ Ամեն ամիս 50,000 դրամ 16 տարի 8 ամիս ժամկետով։ Սկզբից սկսում ենք Արցախից։ Այս պահին ծրագրի փուլում է գտնվում Եղցահող, Չարեքթար գյուղերը, որտեղ ի ուրախություն մեզ 3 ընտանիք սպասում են իրենց բալիկին, երբ արդեն ծնունդը իրականանա, արդեն կսկսենք սոցիալական աջակցությունը մեր կողմից։ Ինչպես ընտրվեցին հենց այդ երկու գյուղերը որպես նախնական թիրախ մեզ համար։ Որպես նախնական թիրախ վերցվեց Արցախը, որտեղ առաջնահերթ մենք ունենք դեմոգրաֆիկ խնդրի առաջնահերթ ծայրահեղվիճակ Արցախում, հետո Սյունիքում, Տամուշում, այսինքն ավելի շատ ցամանամերձ։ Կոնկրետ տվյալ գյուղերում Արցախի ամբողջ այլ համայնքների համեմատը ամենա երևի ծանր վիճակն է, այսինքն թվականակի առումով։ Բայց մենք ակնկալում ենք, որ շատ կարճ ժամանակում, իհարկե դա ուղիղ համեմատական է նվիրատուների համայնք ստեղծվելուն ամենամսյա, որը շատ կարևոր է, կկարողանանք հասնել դեմոգրաֆիկ պիկի, այսինքն ամբողջ այդ երկու գյուղերի դեմոգրաֆիկ պատկերը ուղղակի բեգումնային առումով կփոխենք։ Նշեցիք, որ ամեն ինչ ձեզ մոտ թափանցիկ է, երբ այցելում ենք serund.am կայքը, այնտեղ տեսնում ենք արդեն նվիրաբերված գումարի թիվը եւ ծնված ու սպասվող երեխաների նաեւ որքան է շահառուների թիվը։ Շահառուների թիվը այս պահին ավելի հստակ չեմ կարող ասել, բայց մոտավորապես մինչև 200-180-ից 200 ամենամսյա շահառուներ ունենք, նաև կան ովքեր ամենամսյա չեն, բայց հույս ունենք նրանք նույնպես
կդառնան ամենամյա նվիրատուներ։ Ունեն թափանցիկությունը, դուք շատ հստակ ճիշտ նշեցիք, կայքում ամբողջությամբ արդացոլված։ Այսինքն, երբ որ մենք մտնում ենք www.serund.am կայքը, այնտեղ ավտոմատ հատուկ ծրագրավորման մեխանիզմով միացված է հենց online banking-ի թվին, ոնց որ ամեն մարդ ոնց մտնում է իր online banking-ը տեսնում է տվյալ պայն հաշվի արկակումը, նույնիսկ յուրաքանչյուր աշխարհի յուրաքանչյուր ծայրից կարող է տեսնի մնացորդը, ծախսված գումարը, ծախսված գումարը ուղիղ համեմատական է ծնվող երեխաների ամսավճարների գումարին։ Այսինքն, քանի որ ադմինիստրատիվ ծախսը տարանջատված է, այստեղ մենք այլ ծախս չենք տեսնում, հասկանում ենք, որ եթե 50,000-ը գնացում է մեկ երեխայի մեկ ամսվա վճարը։ Բացի դրանից ունենք բաժին, որտեղ մտնում ենք նվիրատուներ։ Ամեն նվիրատու նվիրատվությունը կատարելու պայից սկսած ստանում է հերթական կոդ, անուն ազգանուն եւ նվիրատուների ցանկում իր անուն ազգանունը, ամսաթիվը եւ գումարը գրվում է եւ ամեն ամիս ինքը ավտոմատ բարձրանում է առաջի տող գումարը, գումարվում է, այսինքն կոպիտ ասեմ, եթե վերցնենք մի հատ կալկուլյատոր եւ ուզենանք հաշվենք, գումարենք, հանենք, թվերի տարբերությունը պետք է հստակ 0 կանգնի։ Արդյոք համապատասխանում են այսօրվա դրությամբ նվիրատուների, նվիրաբերած գումարների այդ թիվը ձեր շահառուների թվին, թե կա խնդիր։ Չէ, այս պահին կարող ենք մեզ թույլ տալ նույնիսկ մինչև 6 ամենամսյա 50,000 16 տարի 8 ամիս մեխանիզմով նվիրատվություն, բայց ապահովության համար սկսել ենք 3-ից, նվիրատուների թիվը հավարարում է, այսինքն, քանի որ մեր համար անգյունակարայինը ոչ թե նվիրաբերվող գումարի չափը, այլ թիվը նվիրաբերողների, այս պարագայում չի հավարարում նվիրաբերողների քանակը, որի երևի լավագույն օգնությունը նաև ծեր լուսաբանումն է։ Serund.am կայքը սիրել հեռուստատողներ կարող եք մտնել, ուսումնասիրել եւ այո, դուք էլ դառնալ նվիրատու, իսկ ունենք մտածած մոտավոր թե քանի երեխայի ենք ուզում օգնենք։ Ես ասեմ, Սերունդ հիմնադրամը կարող է մի քիչ ամբակ-գորգոր հնչի, բայց նպատակ ունի հայի դեմոգրաֆիկ խնդիրը լուծելու ամբողջ, այսինքն մենք Արցախից ենք սկսում ու ուղիղ համեմատական նվիրատուների քանակից մենք 10 միլիոն հայ ենք, բացի հայերից նաև ունենք բավականին շատ մեծ համայնքներ, ովքեր հայասեր են, հայանպաստ են, այսինքն հիմնադրամը նաև իրենցն է, իրենք նույնպես կարող են միանալ, նպատակը անսամամ ուղիղ համեմատական նվիրատուների քանակին, ինքը կարող է իրականում Արցախ, Սյունիք, Տավուշ եւ այս մեխանիզմով առաջանալ։ Քանի որ խոսեցիք Սփյուռքի մեր հայրենակիցների մասին, ինչ աշխատանքներ են տարվում Սերունդի մասին, որպեսզի այնտեղ տեղեկացված լինեն ավելի, արդյոք ունենք Սփյուռքից օժանդակողներ, ովքեր ամեն ամիս նվիրաբերությունների տեսքով Սերունդի կողքին են։ Ասեմ, աշխատանքներ տարվում են, քանի որ ադմինիստրատիվ ծախսերը հիմնականում դրված է ադմինիստրատիվ ծախսերին միացած գործընկերների կամ անհատների եւ հիմնադիրների վրա, բնականաբար միջոցները մի քիչ սուղ են, բայց կատարվում են թե մարքեթինգային գործառույթներ, գովազներ, սոցկայքերով, ծեր միջոցով լուսաբանումներ, լրատվականների միջոցով աշխատանք կատարվում է։ Կան ամենամյա նվիրատուներ, կան, ճիշտ է, բանակը շատ փոքր է, բայց ակնկալում ենք ավելի մեծ մասնակցություն։ Ուսանք կմեծան այո մասնակցությունը եւ շատ երեխաներ կծնվեն, դու ճիշտ ես ասում, որ շատ կարեւոր է մեր երկրի համար հիմա այդ հարցը արագ լուծել, ու հիշում ենք այսօր խոսում էինք աղջիկների մասին, այսօր աղջիկ երեխաների պաշտպանության միջազգային օրն է, աղջիկները թող ծնվեն անպայման, մի ընդհատեք այդ հեղինությունը, որտեղ աղջիկները ապագա մայրեր են, սիրել հեռուստատեսողներ, ու բնականաբար պետք են մայրեր, որպեսզի նրանք արդեն ծնեն որդիներ նաև։ Հետաքրքիր է նաև, շարունակվելու է այս նախագիծը բնականաբար, եւ ունեք առաջիկայում պլանավորված թե որ գյուղը կամ համայնքն է լինելու հաջորդը։ Հաջորդը հստակ այս պահին պլանավորված չի, քանի որ Եղցահողում էլ, Չարեկտարում էլ շատ աշխատանք ունենք, այսինքն 3 սպասվող բալիկները, դա ընդամենը տվյալ համայնքներում սկիզբն է։ Երբ ավարտենք լոկալ այդ համայնքներում մեր գործունեությունը, նույն սկզբունքով կանցնենք այլ համայնքներին, այսինքն ավելի փոքրաթիվ բնակչություն ունեցող, ավելի ծնելության քիչ տոկոս ունեցող համայնքներ կներգրավենք ըստ հաջորդականության։ Անչափ շնորհակալ ենք ձեր նախաձեռնության համար, եւ որ առավոտը ձեր սկսեցիք մեզ հետ, եւս մեկ անգամ բոլորին հիշեցնենք, որ Արցախն ապրում է եւ ապրելու է, քանի այդ հողի վրա ապրում են մեր հայրենակիցները, եւ նմանատիպ մի նախաձեռնություն ունի նաեւ հանրայինը, 100 տուն Արցախում նախագծի
հոգսի մասին է խոսքը, երբ ծնվեն փոքրիկները, պետք է նաև նրանց ապահովել տանիքով, եւ մեզ այն յուրաքանչյուրը կարող է դառնալ բարերար, ընդամենը 1000 կարճամարին ուղարկելով տուն բառը, եկեք չմոռանանք այս շարժման մասին եւ կոնե յուրաքանչյուր ամիս այդ փոքրիկ գումարը ներդնենք որևէ մեկին տանիք ապահովելու համար։ Սերունդ.am կարող եք նույնպես այցելել եւ դառնալ նվիրատու, իհեցնենք որ երեխաներին ամեն ամսյա գումար է հատկացվելու ձեր տված գումարից ամեն ամիս 50,000 դրամ ամեն երեխային։ Շարունակում ենք եթերը։